սիրելի բարեկամներ, կներեք, որ սկսում եմ մի քիչ պարզ ճշմարտություններից, դա հին դասախոսական սովորություն է, որ մի թեմա սկսելուց միշտ մի քիչ հետ ես գնում և նոր գալիս հասնում ես նրան, ինչ որ իրականում ուզում էիր ասել։ Մենք գիտենք, որ օրգանիզմները կազմված են բջիջներից, կան օրգանիզմներ, որոնք հենց մի բջիջ են, օրինակ բոլոր մանրեները, ամյոբա և կան այդպիսիները։ Մնացած մի քիչ ավելի բարդ օրգանիզմները կազմված են բազմաթիվ բջիջներից, էլ չեմ ասում մարդը, որը ամբողջովին կազմված է տարբերագույն հյուսվածքներից, ամեն մի հյուսվածքը իր տեսակի բջիջներով, մենք ունենք այդպիսի առարկա, որը կոչվում է հյուսվածքաբանություն, հիստոլոգիա, որը ամենաբարդերից մեկն էր ուսանող տարիների, որովհետև դուք չեք պատկերացնում ինչքան մեծ պոլիմորֆիզմ ունի օրգանիզմը։ Եվ կան բջջաբաններ, ցիտոլոգներ, այդպես են կոչվում, որոնք հենց գիտեն այդ բոլոր բջիջները, որոնց եթե քնած տեղից արթնացնես և մանրադիտակի մոտ նստացնես, ինքն նայի այնտեղ, նա կասի, այս սա էս բջիջ։ Սակայն բջիջներն էլ այդպես չի, որ միշտ նույնն են մնում, հիվանդությունը, յուրաքանչյուր հիվանդությունը մտցնում է բջիջներում իր տարբերությունները, ձևափոխվում են բջիջները և գոյությունն իմ հսկայական ոլորտ, օրինակ նորագոյացություններ, որ միայն բջջաբանական այդ ցիտոլոգիան կարող է որոշել, թե տվյալ դեպքում ինչ ձևափոխման հետ մենք գործ ունենք, դա բարորակ է, չարորակ է, որ տեսակի չարորակն է, որովհետև հիմա բուժման մեթոդներն էլ այնքան տարբեր են, որ անգամ եթե ասես չարորակ ու ռուս, դա ոչինչ չասող բան է, ինչ հանշանակում չարորակ, պետք է իմանալ կոնկրետ ինչի մասին է խոսքը գնում, որ տեսակի չարորակն է, որովհետև բուժման համար պետք է դա իմանալ ճիշտ բուժում անցկացնելու համար։ Հիմա անցել է այդ այն ժամանակը, երբ որ ուղղակի նշանակվում է ինչ-որ մի ցիտոս ստացիկ, այսինքն բջի աճը դանդաղացնող կամ ընդհանրապես կանգնեցնող մի դեղ, որը քիմիոթերապիայի հիմքում ընկած է այդ մեթոդը։ Հիմա անգամ ամեն մի տարբեր բջիջը չարորակ պահանջում է իր տեսակի բուժումը, դեղերը շատ են, մանավանդ վերջի սերնդի դեղերը, և հենց դրանում է կայանում քիմիոթերապիայի արդյունավետությունը, որ այդ ամեն ինչը պետք է արվի։ Հիմա դուք կասեք, ինչ չի արվում, ցիտոլոգիա իհարկե արվում է, ցիտոլոգիան արվում է բոլոր տեղերը, մենք ունենք հրաշալի ցիտոլոգներ, շատ լավ մեթոդներ, բայց պարզվում է, որ անգամ այդ հարցում գոյություն ունեն երբեմն կտրուկ վիճակը լավացնող, արդյունավետացնող մեթոդներ, և Նորմեդ բժշկական կենտրոնը հենց այդպիսի մեթոդ իրեն մոտ հենց հիմա ներդնում է, դա կոչվում է հեղուկ ցիտոլոգիա, հեղուկ բջջաբանություն, և Նորմեդն աշխատում է ֆրանսիական Իլսա ընկերության հետ, որտեղից հրավիրել է մասնագետներին, և նրանք հենց հիմա ներդնում են այդ մեթոդը Նորմեդում։ Եկեք դիտենք տեսանյութը։ Մենք ֆրանսիական կոմպանիա ենք ինդուստրիալ արտադրության և զբաղվում ենք միկրոինֆորմատիկայի, միկրոտեխնոլոգիայի արտադրությամբ։ Առաջին խնդիրը, որ մենք կարողանանք օտոմատիզացիայի ենթարկենք բոլոր այն աշխատանքները, որոնք լաբորատորիաներում կատարվում են ձեռքով։ Ազատում է տեխնիսյանին ավելորդ հոգսերից և տնտեսում է նրա աշխատանքային ժամանակը։ Օտոմատը ինքը պաշտպանողական մեծ դեր է կատարում ինչպես հիվանդների համար, այնպես էլ աշխատողների համար, որովհետև օտոմատիզացված ճգրիտ աշխատանքը մեզ ազատում է խալվելուց։ Արդեն ֆլակոնից սկսած, ֆլակոնը համարակալվում է բարկոդերով, նույն ձևի բարկոդերով համարակալվում է սլայդը, և քանի որ մենք ունենք կարդացող լազերային սարքերը, հարմարացված են ավտոմատին, և երբեք մենք չենք սխալվի, որ դա հենց այդ անձն է, այսինքն կրկնակի եռակի ճշգրտված է։ Եվ երրորդ ամենակարևոր հանգամանքը, որ մեքենան հարմարեցված ունի իր տակտիլ էկրանը, որտեղ գրանցվում են բոլոր տվյալները անհրաժեշտ ցանկացած հիվանդի համար։ Մենք ունենք նաև մեր կամպանիայի պրոդուկցիայի մի ուրիշ սարքավորում, սա շատ հետաքրքիր մագնիտային դաշտի վրա աշխատող շեքեր է, մինչև սկսելը ֆալակոնները մենք դնում ենք այդ շեքերի մեջ, որը մեզ հնարավորություն է տալիս հոմոգենիզացիայի ենթարկել սուսպանսիոնը։
Որից հետո տեխնիսյանը լցնում է այս դիսկը, բացելով ամեն անգամ ֆլակոնի բերանը, եւ ֆլակոնի կափարիչը ունի տեղ, ֆլակոնը ունի տեղ, բոլորը համարակալված են։ Տեխնիսյանին մնում է, որ մատով հպվի էկրանին, որտեղ գրված է սկսել, եւ ամբողջը մեքենան ինքն է անում։ Առաջին փուլում կոդը բար կարդացողը պետք է կարդա այդ ֆլակոնը եւ ապակին։ Արդյոք ճիշտ է իր համարը եւ այնտեղ գտնվող ապակու համարը։ Ամեն մի հիվանդի համար երկու ստիքեր, դար երկու փուլի համար, եւ ամեն անգամ պետք է ինքը վերցնի եւ խառնի ֆլակոնի մեջ եղած հեղուկը եւ հետո ինքը նետումը։ Տեսեք, վերցեց ստիքերը։ Հիմա ինքը կմտնի ֆլակոնի մեջ եւ կկատարի պիպետաժ։ Նետեց, այսինքն բացառապես վարակի տոկոսը վերանում է։ Երկու մակարդակի ցենտրիֆուգացիա է կատարվելու այս երկրորդ մասում։ Առաջին էտապում ցենտրիֆուգի, որպիսի նասելները ուղղահայաց կանգնեն, որպիսի հետազոտող բջիջները կպնեն ապակուն։ Հաջորդ փուլը մեքենան ինքը կհանի ստիկերները եւ վրայից կդադարգի այդ հեղուկը, որը ավելորդ է, պետք է հեռանա։ Մեկ հիվանդի համար նախատեսված բոլոր դետայները, ստիկերները եւ ռեզինե պատուհանները բոլորը նետվում են։ Մաքսիմում վարակման ռիսկը վերանում է։ Իսկ դիագնոստիկ սլայդը ամեն մեկը համարակալված ամեն հիվանդի համար ինքը կգնա հաջորդ փուլին։ Վերջին էտապը հետեւաբար դաներկման էտապն է։ Սլայդները հավաքվեցին զամբյուղի վրա, որից հետո զամբյուղը հագցվեց ներկող ապարատի վրա։ Ուրեմն մինչև ապարատ ներկման պրոցեսը սկսելը հավաքվում է ներկման հատուկ պրոտոկոլը։ 8 հատ բակ է հարմարացված այս փոքրիկ ներկող ապարատի վրա, ամեն բակի մեջ լցվում է համապատասխան ներկող ռեագենտը։ Այս ապարատը ունի հնարավորություն կատարել 150 տարբեր ծրագրեր։ Պրոցեսը ըստ ներկման պրոտոկոլի այստեղ 33 րոպե է տևելու։ Միշտ ինձ հետաքրքրում է, երբ որ գալիս են արտասահմանից մասնագետներ, թե շփվելով մեր մասնագետների հետ, իրենց տպավորությունը ինչպիսին է, որտեղ ես ճիշտ ասած շատ լավ կարծիք եմ մեր մասնագետների մասին, հետո ինչ որ նորությունը ստեղծվում է զարգացած երկրում, այդպես է, դա մարդկության պատմությունն է, եւ հետո նոր սկսում է գալ, շատ ուրախ ենք, որ մեզ մոտ եկել է ոչ ամենաուշը, սակայն հենց հիմա իսկական ժամանակն է մեզ մոտ ներդնելու, եւ այդ հարցը ես տվեցի մեր ֆրանսիացի մասնագետներին, ինչպիսի տպավորություն է ստացել մեր մասնագետներից։ Չնայած որ երբ որ սկսեցինք աշխատանքը, իհարկե իրանք այս բոլորը չգիտեին ու չէին ճանաչում, բայց իհարկե այս աշխատանքը երրորդ օրն է ես աշխատում եմ իրենց հետ, իրենց բարյացակամությունը, պատրաստակամությունը սովորելու այդ մեծ ցանկությամբ հանդերձ, ես վաղը հանգիստ գնում եմ Ֆրանսիա, հանգիստ լինելով, որ ինքը կաշխատացնի։ Պարոն Քրիստոֆետ Ֆրանսիայից եկել էր մեր ազգակիցը, ինչքան լավ է, որ մենք ունենք ազգակիցներ բոլոր երկրներում, այս Էմնիկ Հարությունյանը, որը արդեն մեզ ներկայացրեց, թե ինչ է լինում արդեն այդ ապակու հետ, որի վրա արդեն ֆիքսվեց եւ ներկվեց այդ պրեպարատը, երբ որ պետք է արդեն նայել մանրադիտակի տակ, բացատրեց, թե ինչպես է այդ ամեն ինչը լինում։ Նախ կցանկանայի երկու խոսքով նույնպես ներկանալ դոկտոր Այցեմիկ Հարությունյան, ցիտոպաթոլոգ եմ մասնագիտությամբ եւ հանդիսանում եմ ֆրանսիական ISSA դիագնոստիկ կամպանիայի ինտերնացիոնալ մենեջերը ուսուցողական ծրագրերի հարցով ցիտոպաթոլոգիայի ասպարեզում։ Ուրեմն, ինչպես տեսաք քիչ առաջ, տեխնոլոգիայի ավտոմատված փուլը, որտեղ մեր ապարատուրաները պատրաստում են դիագնոստիկ սլայդներ հետագա ցիտոպաթոլոգիական հետազոտությունների համար, HPV վիրուսի բացահայտման համար, որ այսօր ապացուցված է, որ ինքը հանդիսանում է կանանց սեռական օրգանների, ուրեմն հիմնական պատճառը կանցերի առաջացման համար։
Երկու խոսքով ուղղակի կուզենայի ձեզ ներկայացնել տարբերությունը մեր ստացած, մեր տեխնոլոգիաների շնորհիվ ստացած սլայդների եւ մինչեւ հիմա աշխարհում, ընդհանրապես աշխարհում գործող կլասիկ մեթոդով պատրաստված ցիտոլոգիական դիագնոստիկ սլայդների միջև։ Հին մեթոդով պատրաստված սլայդներ են, ուրեմն կլասիկ, այսպես ասած, որտեղ դուք տեսնում եք սլայդի մակերեսը, պարունակում է իր մեջ շատ ցիտոլոգիական հետազոտության համար ոչ անհրաժեշտ նյութերով, որը բնականաբար խանգարում է պաթոլոգին տալու ճիշտ եւ ճշգրիտ պատասխան։ Այդ էր պատճառը, որ աշխարհով մեկ տեղի ունեցան գիտնականների շատ ուրեմն ուսումնասիրություններ, որպեսզի այս կլասիկ մեթոդը վերափոխվի նոր հեղուկ ցիտոլոգիայի դիագնոստիկայով։ Հեղուկ ցիտոլոգիան ինքը ավտոմատված լինելով հեռացնում է արյան, լորձի, բորբոքային էլեմենտների ավերցուկները եւ մեզ հնարավորություն է տալիս ունենալ նորագույն սլայդները, որոնք ապահովում են դիագնոստիկայի համար անհրաժեշտ նպատակային բջիջներով։ Եթե առաջներում կլասիկ մեթոդով բժիշկները ստիպված էին վերցնել պատրաստել մի քանի սլայդներ, որպիսի ունենային տարբեր լոկալիզացիաները բջիջային կուլտուրայի, որպիսի դիագնոզեին, հիմա մենք այդ մի քանի սլայդները 1-ից 3 սլայդը փոխարինում ենք 1 սլայդով։ Եվ ամենակարևորը դա դիագնոստիկ մակարդակն է, որը ապահովում է բնականաբար քաղցկեղի համար փոփոխված բջիջին դիագնոստիկ առումով վաղ բացահայտմանը, որպեսզի մենք կարողանանք կանխենք կանսերը, կլասիկ մեթոդը չունի ուղղակի այդ հնարավորությունները։ Միայն այս տեխնոլոգիաներն են, որ այսօր աշխարհում մեկ հնարավորություն են ստեղծում, կատարելով լավագույն ավտոմատված սիստեմներում բջիջների անջատումը, լավագույն ներկման ապարատներում եւ լավագույն պրոտոկոլներով։ Սա է, որ մեզ տալիս է հնարավորություն բացահայտելու այդ աննշան փոփոխությունները, եւ որը եւ հենց տալիս այն հնարավորությունը, որ մենք կանխում ենք կանսերը։ Հիմա ես ձեզ ցույց կտամ, ուրեմն տարբերությունը ցիտոլոգիական պատկերի կլասիկ մեթոդով ստացված մազոկների, քսուկների, սա այսօրվա պայմաններում մինչև այս տեխնոլոգիայի արկայությանը Նորմեդի կլինիկական կենտրոնի հետազոտման համար ներկայացված մազոկներն են, քսուկներն են, կանացի սեռական օրգանների։ Ինչպես որ ասեցի, դուք տեսնում եք հագեցված լորձային էլեմենտներով, արյան էլեմենտներով, դիբորբոքային էքսուդատի պատկերներով, որոնք փակում են դիագնոստիկ նշանակություն ունեցող բջիջների մակերեսը։ Դա է պատճառը, որ այսօրվա պայմաններում հնարավոր չէ կանխավ դիագնոզել այն փոփոխությունները, որոնք մեզ կօգնեն, որպեսզի մեր բուժող բժիշկները կանխեն նախաքաղցկեղային փոփոխությունները։ Հետևաբար, որպեսզի վերացնենք այդ մեծ պրոբլեմը, այդպիսի ուրեմն քսուկները փոխարինվեցին հեղուկ ցիտոլոգիայի շնորհիվ ստացված նորագույն սլայդներով։ Միապաղաղ ներկային գաման փոխարինվել է բազմաբնույթ ներկի գամայով, որը ունի դիագնոստիկ նշանակություն։ Ֆոնը մաքրվել է լորձի, արյան եւ բորբոքային էլեմենտներից։ Պաթոլոգին ներկացվում են բջիջային մաքուր կուլտուրան, բջիջային մաքուր կուլտուրան, որը նշանակություն ունի դիագնոզ կայացնելու համար։ Ու եթե կինը ունի HPV ինֆեկցիա, այդ փոփոխությունները, որը առաջացնում է վիրուսը, ուրեմն բժիշկը հեշտությամբ, պաթոմորֆոլոգը հեշտությամբ կարող է բացահայտել այդ փոփոխությունները ամենամանրակրկիտ եւ ամենանուրբ հետազոտության շնորհիվ, որը հենց իրենից ինքը ներկայացնում է հեղուկ ցիտոլոգիան։ Ինչպես լսեցի, Կայծ Եմնիկ Հարությունյանն ասաց, որ արդեն 20 տարի է ապրում է Ֆրանսիայում, և նա որ եկավ Հայաստան, իհարկե հետաքրքիր է, թե նա ինչ-որ մի տարբերություն տեսնում է, թե չէ, ես այդ հարցը իրեն տվեցի։ Հայաստանի հետ երբևէ ես իմ կապը չեմ կտրել, զարգացել եմ հումանիտար ծրագրեր անատոմոպաթոլոգիական դիագնոստիկայի ասպարեզում ֆրանսիական ազգային ասոցիացիաների հետ։ Ինքը ազգային ասոցիացիա է, որովհետև կատարում է հումանիտար ծրագրեր աշխարհով, եւ իհարկե մի թևը շնորհիվ մանդամակցության այս ասոցիացիայի մեջ մենք 2006 թվականից սկսեցինք մի հումանիտար ծրագիր Հայաստանի ազգային ռուսկաբանական գիտական կենտրոնի լաբորատորիան ենք հագեցրել դիագնոստիկ ապարատուրաներով, այսինքն Հայաստանի բժշկական աշխարհը միշտ ես կապի մեջ եմ ու գիտեմ իր պրոբլեմները եւ այսօրվա իր առաջընթացը, որը վկայվում է իհարկե Նորմեդ մեդա բժշկական
կենտրոնի արկայությամբ, ասեմ, որ կենտրոնը շատ մեծ հաջողություն ունի, հագեցված է ժամանակակից տեխնոլոգիաներով, շատ հաճելի է, որ այսօր հնարավորություն ունեցան իրենք համագործակցել նաև մեզ հետ և մեզ ընդունել ու տալ հնարավորություն, որ մենք կարողանանք ներդնել և ուսուցանել մեր նոր մեդի բժշկական մասնագետներին, բժիշկներին, գինեկոլոգներին, տեխնիսիաններին, լաբորանտներին և պաթոլոգներին, որպեսզի հեշտ և էֆեկտիվ ձևով յուրացնեն այս նոր դիագնոստիկան։ Սիրելի բարեկամներ, մի հարց էլ ես տվեցի բժշկուհի Հարությունյանին, թե արդյոք այս մեթոդը վերաբերում է մենակ գինեկոլոգիային և տեսնենք, թե ինչն է պատասխանեց։ Հեղուկ ցիտալոգիան հատկապես ինքը շատ մեծ արժեքավորում ունի, որովհետև գինեկոլոգիական փուլը դա միայն առաջին փուլն է։ Նա ունի նաև շատ մեծ հնարավորություններ կատարելու դիագնոստիկ մեծ տեստեր բրեստ կանցերի, թիրոիդի, խորադիր օրգանների, շատ ավելի ճշգրիտ և զգայուն մեթոդ է, որպեսի կատարվի այդ կարգի պրոբլեմների դիագնոստիկան, նույնպես կանցերոլոգիայի մեջ։ Նա ունի զարգացման շատ մեծ հնարավորություններ խորադիր օրգանների պունկցիաների կապակցությամբ և դա աշխարհում հայտնի է, որը և ստեղծում է այս մեթոդի հաղթարշավը։ Բացի անմիջապես հեղուկ բջջաբանությանը, որը ներդրվում է նոր մեդում, բժշկուհի Հարությունյանը անցկացրեց նաև սեմինարներ մասնագետների հետ, մենք տեսնում ենք, որ նա այդպիսի կոչած տրեյնինգներ նրա համար, որ իրենք երբ որ գնան, այս կոլեկտիվը կարողանա վստահորեն մեթոդը անել և ստանալ լավ արդյունքներ։ Սիրելի բարեկամներ, եկեք հիշենք, ինչքան էլ ուզում է զարգանա բջջաբանությունը, լինի նոր մեթոդ, հին մեթոդ, այնուամենայնիվ դա պետք է բժիշկին։ Եվ ես այդ հարցը տվեցի նոր մեդի գինեկոլոգներին, որ իմանամ ինչ են նրանք սպասում այս մեթոդից։ Հեղուկային ցիտալոգիան ողջ աշխարհի համար նոր մեթոդ չի, Հայաստանի համար է նոր մեթոդ, և ես շատ ուրախ եմ, որ մենք հնարավորություն ստացանք ժամանակակից մեթոդը օգտագործենք մեր պացիենտների հետազոտության համար։ Ինչով է կարևոր այդ մեթոդը, շատ է տարբերվում կլասիկ ցիտալոգիայից նրանով, որ մենք կարող ենք հայտնաբերել նախաքաղցկեղային թույլ փոփոխությունները և շատ շուտ բուժում անցկացնենք, և կինը մոռանում է այդ իր դիագնոզի մասին ու լրիվ բոլորովին 100% ինքը վերադարձնում է իր առողջությունը։ Դա շատ կարևոր է, և կինը կարա պլանավորի հղույություն առանց որևէ վախի, և անգամ որոշ փոփոխությունները թույլ կամ ավելի բարձր լավ, մենք կարող ենք այդ դիագնոզը հանել պացիենտից, և հենց կոնկրետ հեղուկային մեթոդն է թույլ տալիս այդ փոփոխությունները շատ թույլ ստադիաներում հայտնաբերել։ Մեզ որպես գինեկոլոգների ինչ առավելություն է տալիս հեղուկ ցիտալոգիան։ Մատերիալը, որը մենք վերցնում ենք, ինքը կարող է պահպանվել 3 ամիս։ 3 ամիսների ընթացքում դուք կարող եք այդ մատերիալից ցանկացած անգամ վերցնել, նորից կատարել հետազոտություն 1։ Երկրորդը, այդ մատերիալից դու կարող ես հետագայում շարունակել քո հետազոտությունները, ասենք պոլիմերազային շղթայական ռեակցիայի միջոցով դնել տարբեր ինֆեկցիաներ, հետազոտել այդ նույն մատերիալից։ Այսինքն այդ վերցրված նյութից մենք կարող ենք կատարել հետագա մեր հետազոտությունները և հիվանդին վերջնական արդյունքը հրամցնել։ Ինչ եմ ուզում ավելացնել, գիտենք, որ պարանոցի քաղցկեղի հիմնական պատճառը պապիլոմա վիրուսն է, լավ, մենք արեցինք ցիտալոգիան, ունենք կասկածներ, կարելի է հենց այդ նյութից շարունակել պապիլոմա վիրուսի հետազոտությունը կատարել, իմանալ կան արդյոք այդ օնկոգեն շտամները, թե ոչ, կան ինչ-որ ինֆեկցիաներ, որոնք փոփոխել են բջիջները, և ոչ, և հիվանդին մի այցելության, մի անգամ անհարմարություն պատճառելով հետագայում լայնացավ ավան ինֆորմացիա կարող ենք դրամադրել, որը շատ-շատ մեծ է և ժամանակի առումով, և հոգեբանորեն, և հիվանդին տրավմահարցնելու առումով։ Մյուս առավելությունը, որ կուզեմ նշել, որ մենք ոչ մի բջիջ չենք կորցնում, երբ որ կլասիկ ցիտալոգիայում մենք ինչ-ինչ պատճառներով կախված է վերցնող բժշկի տեխնիկայից և այնից, նա այս պարագայում մենք շատ հանգիստ ենք, որ ոչ մի բջիջ մենք չենք կորցրել, տեսադաշտում կլինեն բոլոր անհրաժեշտ բջիջները,
եւ իհարկե ինֆորմացիան շատ ավելի մեծ կլինի։ Վերջնական ինչ կտա դա մեզ, հա, դա մեզ կտա հնարավորություն նախաքաղցկեղային փուլերում, դիսպլազիաների փուլերում հայտնաբերել խնդիրը, լուծում դալ դրանց եւ կնոջը ապահովագրել հետագայում այդ դատավաճառից, որը կոչվում է պարոնոցի քաղցկեղ։ Դուք ձեր աչքով տեսաք, սիրելի բարեկամներ, տարբերությունը հին մեթոդով ներկած այդ բջիջների տեսքի եւ այն ինչ որ ստանում ենք հեղուկ բջաբանական մեթոդից, դա իհարկե լրիվ տարբեր մի բան է եւ ես ցեզ կասեմ, որ իհարկե մի որոշ ժամանակ հետո բոլոր բջաբանները, քանի որ մեթոդը գալիս է սկզբից միտեղ, հետո անպայման նա տարածվում է, որ կզարմանան, թե ինչպես էին նրանք կարողանում կողմնորոշվեին այն հին ձևով, երբ որ բացի բջիջներից, ինչ ասես, այդ պրեպարատի վրա նույնպես կար, նրանք պետք է կարողանային տարբերել այդ ամեն ինչ իրարից, ինչը իրանք իհարկե արել են, բայց տվյալ դեպքում խիստ բարձրանում է ճշգրիտությունը ախտորոշման։ Այսինքն հիմա մենք կարող ենք ասել, որ Նորմեդում լավագույն բջաբանական այդ պրեպարատի մշակման ձևն է եւ պատկերացրեք, որ այդ հիվանդները, որոնցից կվերսվի նյութը Նորմեդում եւ կնայեն ցիտոլոգները արդեն այդ նոր ներկման եւ այդ մշակման մեթոդից հետո, շատ խիստ մեծանում է ճշգրիտությունը ախտորոշման։ Հույս ունենանք, որ դա շատ կօգնի մեր բնակչությանը։ Սիրելի բարեկամներ, հաղորդման ընթացքում մենք ձեզ տվեցինք Նորմեդի համարը, եթե բայց չեք կարողացել, չեք հասցրել դա գրեք, մեր համարն էլ ենք տալիս, կարող եք զանգահարել մեզ, մենք ձեզ կօգնենք բոլոր հարցերում, շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։